Օգոստոսի 18-ին ժամը 19:15-ին ոստիկանության Գառնիի բաժանմունք ահազանգ է ստացվել, որ Գառնիի շտապօգնությունը առնահոսող վերքերով երկու տղամարդու տեղափոխել է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ոստիկանության օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, որտեղ պարզվեց տուժածների ինքնությունը, հայր ու որդի էին։ Երկուսի մոտ էլ մարմնի տարբեր հատվածներում ախտորոշվել էին կտրած վերքեր։ Ոստիկանության կոտայքի բաժնի ու Գառնիի բաժանմունքի ծառայողները ձեռնարկեցին ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու համար։ Արդյունքում պարզվեց, որ տղամարդկանց Գառնի գյուղի Գեղարդի խճուղում դեռևս չպարզված առարկայով հարվածներ է հասցրել երևանցի 1981 թվականին ծնված Արտյոմ Ղազարյանը։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան և հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է քննություն։